նախորդ ուրի խաղում ոչ ոքի 0-0 խաղաց Ալաշկերտի հետ տանը։ Եվ այսպես հանդիպումը սկսված է, առաջարկում եմ ծանոթանալ մրցող թիմերի մեկնարկային կազմերին։ Եվ դա կսկսենք իհարկե հյուրերից, Շիրակի դարպասն այսօր պաշտպանում է Հովանես Նազարյանը, խաղում է պաշտպանության կենտրոնում Հայկ Իշխանյանի հետ, Վարդան Արզոյանը ձախ պաշտպանի դիրքում է, կարծես թե։ Վտանգավոր է, հարված, գոլ, բացված չէ հաշիվը, բացված չէ, ինչ է, խաղից դուրս վիճակ են արձանագրել մրցավարները, խաղից դուրս, բայց հիմա հասկանանք ինչ տեղի ունեցավ, փոխանցման պահին, ահա, վերջում իզուր դիպա։ Ֆուտբոլիստները Ամբարձումյան, Գուֆրան, Խաչումյանի հետ կարելի է խաղալ, այո, այդպես էլ անում է Գուֆրանը, Խաչումյան, փոխանցում դեպի Կարապետյանը, Օդուբանջո, գոլ, գոլ, բացված է հանդիպան հաշիվը, 10-րդ րոպեին Յուսուֆ Օդուբանջո գրավում է դարպասը, Ալեքսանդր Կարապետյանը ամեն ինչ արեց, հաղթեց երկրորդ հարկում, երևի թե այստեղ կարելի էր մեղադրել դարպասապա Սպասոյե Ստեփանովիչին, հիմա կրկնապատկերը կտեսնենք ինչ տեղի ունեցավ, Խաչումյանը շատ գրագի հետ փոխանցում կատարեց, և այստեղ արդեն առանց հսկողության մնացած Ալեքսանդր Յուսուֆ Օդուբանջոն իրավեց դարմեկ, Հարարատ Արմենյան 31, Նոան 31 միավոր, վտանգավոր է, գոլ! Այնպես որ այս մրցաշրջանում թիմերը արդյունավետ են գործում, եվս մեկ կրկնապատկեր Ալեքսանդր Կարապետյանի դիպուկ հարվածից, ու եվս մեկ կրկնապատկեր, կրկնապատկերների պակաս այսօր հրապարակ, ուրեմն հարվածելու են, հարված, Ալեքսանդր Կարապետյանն է գնդակի մոտ, ուշադրություն, հարված, և վերացնում է գնդակը, ուղիղ կենտրոնով հարվածես Կարապետյան Արմենյան առայժմ հանգիստ, տնորինում է գնդակը, 3, և բրավո, Հովանես Նազարյան, շատ լավ են զգում, վտանգավոր է, Օդուբանջո, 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 և ուր է արվացում Օդուբանջոն, Ստանյանի ուղության վանզգույշ փոխանցում է կատարում Կարապետյան, ինչ է անում, արված, և ուղում է իր սխալը, բայց խղճում է, Սիրելի բարեկամներ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, Վիբետ ընկերության և Վիսպորտի հետ համատեղ շարունակում է իր ուղիղ հեռարձակ, սկսվեց Վիբետ Հայաստանի պրեմիեր լիգայի ն 20-րդ տուրի Արարատ Արմենիա Շիրակ հանդիպան երկրորդ կեսը, և այստեղ Արարատ Արմենյան ուներ հերթական հնարավորությունը, Երանգուլոն փոխարինել է Արմեն Ամբարձումյանին, իսկ Շիրակը ուժեղացրել է հարցակումը, հարցակվող է պետք, և կենտրոնական պաշտպանի է հանել դաշտից Տիգրան Դավթյանը, հարված դարպասին, և հեռացնում է գնդակը նաև Աբակումովը, Արարատ Արմենյան, և հակագրոյի հնարավորություն, Նարսինգ թողնում է Օդուբանջոյին, հարված, հեռացված է գնդակը, ու նորից իր թիմին փրկում է դարպասապա Ստեփանով, այլ տարբերակ է նաև Լյովան Մրյանը իհարկե, հարված, և վրիպում է ուղակի այստեղից, կարելի է փոխել, բայց Նարման Ասլանյանը հասավ այնտեղ, Խաչումյան, Օդուբանջո, Կարապետյան, Կարապետյան, հարված, ու դարպասապա նորից է փրկում, Ստանոևիչին Ալբերտ Խաչումյանի հետ երես-երեսը կանգնում, և 11 մետրանոց Դավիթ Թումանեսը խախտում է կանոնները, չի էլ վիճում,
Nu, dreți, văd că aistea aveli la Kireva. Aio, iarche, car. E mai te se kinchpes. Kiratsni, Arvats, gol! Gol, Igor Stanoevich! Երկու-մեկ եւ հիմա ուղակի խաղի լարվածությունը կմեծանա, որովհետեւ ես ասում եմ, որ պետք է պատժել սեփական պայերը այսքան փորձում եմ հարմար բար գտնել, լավ այսքան անհաջող իրացնելու համար պետք է պատժել մրցակցին եւ Շիրակը դառնում է թե պետ 11 մետրանոցի շնորհիվ, բայց sa petke ahazang lini Ararat Armeniai amar, vor petke sulel. Sanogo. Khaghtum degin yev yerevi te verch. Aiskanov karov enk artsanagrel, vor Ararat Armenian khaghtum e, tepet metsagoin djvarutyamb, ayo, avartume andipume vastakum 31 miavor yev Barcelona, երկրորդ հորիզոնական ռեպորտաժը չենք ավարտում, արժևում է սպասում են հարցազրույցները ֆուտբոլիստների հետ։